Վերջերս շատ ինչ-որ euphoric vibe-ի մեջ եմ եւ ավելի շատ նորից սկսել եմ շատ սիրել, գնահատել եւ հետաքրքրվել զարդերով, նորից ինքս ինձ գտել եմ եւ փորձում եմ ինձ արտահայտել զարդերի միջոցով։ Եվ բնականաբար, երբ իմ կյանքում լինում է ինչ-որ level up կամ ինչ-որ shift փոփոխություն, բնականաբար այն ցանկանում եմ նաեւ content-ի տեսքով ներկայացնել իմ լսարանին։ Այսօր ես ձեզ ուզում եմ ներկայացնել մի շատ sense mystic, հետաքրքիր, չափազանց օրիգինալ, ամբողջությամբ ձեռքի աշխատանք, մի ապրանքանիշ, որը կոչվում է Copper Right. Copper Right-ի զարդերը ամբողջությամբ պատրաստված են բնական տերևներից եւ սերմերից, որոնք ծածկված են հենց պղնձի շերտով։ Ու այս մեթոդով նրանք պահպանում են բնության փխրուն գեղեցկությունը բավականին շատ երկար տարիներ։ Մի փոքր պատմեմ, ուրեմն զարդերը ծածկված են հենց պղնձի ամուր շերտով, նո մոտավորապես 1 մմ հաստությամբ։ Ու դա թույլ է տալիս պահպանել հենց այդ չորացած տերևի բնական գեղեցկությունը։ Միաժամանակ հաղորդում է մետաղի ամրությունը։ Զարդերը բավականին ամուր են, ես անգամ նույնիսկ իմ ձեռքից ընկել են եւ ոչինչ չի պատահել զարդին։ Իհարկե ցանկալի է նրանք խնամքով վերաբերվել եւ մեծ ուժ չգործադրել։ Բոլոր զարդերը իհարկե բացառությամբ ոսկե ջրվածների եւ արծաթա ջրվածների եւ ռոդիոմա պատների ծածկված են հատուկ թափանցիկ լաքով, որպեսզի հենց ժամանակի հետ գույնը չփոխեն։ Զարդերից յուրաքանչյուրն անկրկնելի են եւ յուրօրինակ, քանի որ գոյություն ունի երկու իրար կրկնվող տերև։ Մյուս մոդելը այս ագաթի քարից շատ գեղեցիկ վզնոցն է, կրկին վզնոց, որ այսպես կարող եք գրել, ու այս տեսակ դետալներով է պատրաստված։ Հաջորդ վզնոցը թերևս այս շարքից իմ ամենասիրելին է, այս ամեթիստի քարերով վզնոցը եւ ինչ է իրենց ներկայացնում։ Միանգամից ինձ witchy vibe-ը եմ ստանում սրանից։ Հիմա իհարկե ավելի մոտիկից ցույց կտամ, բայց իր մեջ կարող եք լցնել, հալիցքավորել, ասես ասած, ցանկացած օծանելի, կարող եք մոտենալ այդ օծանելիքի կետերին եւ ցանկացած պահին կարող եք բացել եւ պարզապես օգտագործել որպես օծանելիք։ Եվ իհարկե պարտադիր չի այն գրել ձեր վզից, իհարկե կարող եք օրնակ ուղակի պահել։ Ու ամբողջությամբ ամեթիստի քարից է պատրաստված, սա օրինակ հենց raw amethyst է, շատ գեղեցիկ է, ու ես անձամբ ուշադրվում եմ այս ոսկե գույն եւ մանուշակագույնի խառնուրդի համար խելագարվում եմ ուղակի։ Սա իհարկե մի քիչ ավելի թանկ է, օրինակ 25000 դրամ է, բայց դուք ասենք օրինակ պատկերացնում եք ինչ թույն նվեր կլինի այն մարդու համար, ով որ սիրում է նման զարդեր, աքսեսուարներ եւ գնահատում է քարերի դերը իր կյանքում։ Օրինակ ես այդ մարդն եմ, իմացեք, իմ ծնունդին կարող եք սա նվիրել, այն որ ես ուղղակի հիացած եմ այս աշխատանքով։ Հաջորդ զարդը մազերի համար է, այս գեղեցիկ, շատ գեղեցիկ թիթեռնիկ զաժիմը, մազակալը, ու ուշադրություն դարձեք ինչ քարից է։ Սա կոչվում է Tiger's Eye, վագրի աչք, եւ ասվում է, որ նման քարը, կոնկրետ այս քարը, իդեպ ես ելունեմ առանձին այս քարից, պաշտպանում է ինքը ձեր աուրան, ձեր էներգետիկ դաշտը հանդինս ավելի շատ չար ուժերից, նեգատիվ մարդկանցից, եւ նույնիսկ ասվում է, որ սենց divine protection է հաղորդում։ Կարծում եմ սա օրինակ շատ գնահատեն ռուստիկով գնահատող մարդիկ, ովքեր սիրում են հենց այդ ոճի մեջ էլ հակնվել եւ կարող են հենց օրինակ մազերի կիսը հավաքանել եւ ամրացնել այս օրինակ բրոշը։ Իսկ սա օրինակ շլորենու տերևից է պատրաստված, եւ եթե նկատում եք, նաեւ փոքրիկ դետալ կա, խխունջ, իդեպ խխունջը խորհրդանշում է դանդաղ, սակայն շատ արդյունավետ հաջողություն։ Իսկ այս մատանին բաղերի տերևից է պատրաստված,
Իմ կարծիքով շատ գեղեցիկ է նայվում և կարող եք ցանկացած մատին գրել թե ցուցամատին, մեջտեղի մատին և իհարկե մատանու մատին և այն տեղ ունի մեծանալու, այսինքն կարող եք փոքրացնել և նեղացնել։ Օրինակ ինձ հետաքրքիր է զարդերից որը ձեզ դուր եկավ կամ առհասարակ հետաքրքրված է կամ սիրում եք նման օրիգինալ և ամբողջությամբ ձեռքի աշխատանքով պատրաստված զարդեր, անպայման ինձ գրեք մեկնաբանություններին և առհասարակ կուզեք ես նորից անդրադառնամ զարդերի հետաքրքիր ինչ-որ ապրանքանիշերի, որտեղ ես դա մեծ հաճույքով կանեմ։ Իսկ իմ ամենասիրելի, ինչպես նշեցի, այդ ամեթիստից պատրաստված քարերով օծաների շիշ վզնոցներ, օրինակ ես շատ-շատ կուրախանայի, եթե նման բան ես նվեր ստանայի։ Copyright-ին իհարկե կարող եք ծանոթանալ եւ ավելի մոտիկից շփվել իրենց հետ, հետեւելով իրենց Facebook-ի կամ Instagram-ի սոցիալական էջերը։ Ունեն անգամ կայք էջ, եթե ցանկանում եք օրինակ այդ միջոցով ծանոթանալ եւ պատվերներ անել, եւ իհարկե ունեն ֆիզիկական խանութ, որը ամենալավն է, որտեղ կարող եք այցելել միանգամից իրենց ֆիզիկական խանութը։ Նո, անձամբ ես սիրում եմ նման քարերով պատրաստված զարդեր հենց անձամբ տեսնել եւ ընտրել, գնել, այդպես էներգետիկան ավելի լավ եմ զգում։ Ամբողջ ինֆորմացիան կարող եք գտնել նկարագրության դաշտում։ Ձեր հետ է Սասնուհի Պասկևիչյանը եւ stay euphoric։ Կհանդիպենք հաջորդ անգամ։